Հայաստանի առաջին նախագահը, որին նաև հիմնադիր նախագահ են ասում, վերջին ժամանակներում տեքստերով է հանդես գալիս։ Իհարկե այդ տեքստերը այնքան խայտառակ են, որ երևի թե բովանդակությանը չարժե էլ անդրադառնալ, բոլորն էլ լավ գիտեն, թե այդ ամենը ինչի մասին է։ Ռուսաստանցի օլիգարխին մեջտեղ բերելու, նրա շուրջ միավորվելու մասին է, դա, ինչպես ասում են, քննադատության ուղղակի չի դիմանում։ Բայց այստեղ կարևորը հետևյալն է՝ հիմնադրի այդ ֆունկցիան։ Երբ ինչ որ մի պատ ես շարում եւ առաջին շարը ծուռ է, հետո երբ վրան պատ են շարում, այդ պատը փուլ է գալիս եւ ոչ թե շարողի գլխին, այլ այդ պատի հետևում ապրողների գլխին, ինչն էլ ըստ էության Հայաստանի հետ տեղի ունեցավ։ Զարմանալի չէր։ Քոչարյան մեջտեղ բերողը, Սերժ Սարգսյան մեջտեղ բերողը, հոկտեմբերի 27-ից հետո Քոչարյանի շուրջ միավորվելու կոչ անելը, մարտի 1-ի անհասկանալի պահվածքը եւ մարտի 1-ի շարժմանը այդ օլիգարխի տակ դնելու եւ կանալիզացնելու այդ պրակտիկան բնական էր, որ հանգեցնելու էր ահա այսպիսի օրվա տեքստերի։ Հիմքերը պետք է ճիշտ դնել։ Մենք նորովի պետք է երկիր ձևավորենք, նոր պետություն։ Համաձայն ես, միացիր մեզ։